Մկրտությունը համարում է վերստին ծնունդ։ Իսուս Քրիստոս ասաց, ով չծնվեց Երկուս Փոքուց, նայես այդ մաս եւ բաժին չունի։ Հայրեն մորեն կնեսես, սորբերեցիալ քո, եկես արքայություն քո, եղեցի կապնով որպես այդ կնես եւ այդ կրի, ըսած մեր արապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ պատիս մեջ, որպես եւ մեկնում մերոս պատապանած, եւ մի տանից մեզ եւ փոցություն, այդ պտյաս մեզ չարե, ծիկոյ արքայություն եւ ծնություն եւ պարտավիդյան սարինենից ամեն։ Ամբողջ իրենց ընթացքի մեջ ճիշտ կարգում եւ կատարյալ Աստված պաշտպանություն տալու եւ խաղաղության մեջ մաղիր իրենց այս Մարիամ անունով քո մանուկին սնուցան իր եւ հասուն տարիքի հասրու։ Ամենակար Տերածված մեր գեծե բողոր միա, Պանիչի հույս հավատացելով Քրիստոս Աստված մեր պահիր պահպանի Տերածված եւ օգնի Մարիամ անունով աղախի Քրիստոս նորոգ մկրտյալ սկնքահայրս, սկնքամայրն, ըս հայրն եւ ըս մայրն։ Ուկապես քեզ երկնքին նվիրելով օրհնությունը քո կյանքի Տերը պապան թող լինի քեզ այս կյանքում թող ապրի քո հոգում քո սրտում քո մտքում քո ամեն աղոթքում Օր այս եկավ աղոթքի լույսով անմաշ Հնչեցին սուրբ տողերը քեզ համար Ձեր առաստաց կպայի քեզ պաշպանված Չար խոսքից, չար մտքից քո կողքից չի գնա Դու մենակ չես մնա Խաչնու վանքը քո սրտում է Թող ապրի այն միշտ հավիտյան Սորվանից փոխվեց քո կյանքը, քո կողքին է պահապան հեշտակը, քո հոգում կապրեն պատճառն ու վանքը, կնունքը շնորհավոր, սուրբ աղոթքներով լցվեց քո տրոնը, քո հոգին մաքրեց մեր սուրբ մերոնը, քո սրտում պահիր դու հայ կրոնը, կնունքը շնորհավոր